și harpul. Իննա մեզ բլոկադայում ամեն ինչին հարմար վալանք, ջուր չլալ, գազ չլալ, ուտելիք չլալ, դիշտամուկ բոստան պեն ենք հարալ մի քիչ յոլա ենք քեցալ, բայց դե ընդհանրապես օբշից փիսա իլալի, դե ասա կլավանա, կլավանա, զինծառայ օղա իլալ, ամեն տեղ մասնակցալ, այս վերջո օրեն հենց 19-ին առավոտյանց գործի ա գնացել, հետո զանգելա ասա մի վախեցեք, ոնց որ պատերազմա նորից անկրկնվում, Հետ անկնո կողմ մնացալ, ժամի 4-ի բենի կողմ էրնա, եկալա վեր տեսնա երեխոցը, եկավ երեխոցը տեսնա, բայց չի հասցրել մեզ տեսնալա, կեսրարիս տեսելա ու գնացելա, զին բենը զանգելա հրամանատարը, թա շուտ եկ, էլ հսրալ չի մտնե գոնե, կամ հաջողանե, կամ լա տեսնալի երեխոցը ծնողներին, շուտ դուրս է եկ, ժամի 4-ին տեսալա, հորը հետո գնացել. Ժամի 7-ին եկալ ընդա վիրավորվալա, իրան մոտ ընկերները զինծառայողն եկան, ընդա վիրավորվալա, երկու օր չենք գտել, վիրավորվել, բալինցեքը փնտրալ ենք, գոսպիտալ, ոչ մի տեղ չի եղը, 7-րդ օրը մորգում ենք ճարա, թա արյունահոսալա, երկու ոտկը չի եղել, թա արյունահոսալա, թա հետո չգիտեմ, ինչ է մոտիկ, ով կա հետը, ոչ մի բան չեն, մինչև հիմա, ոչ մի բան չենք գիտեմ, լի ինչից ա մահացել, վիրավորվալա հետո օդը սրազույա մահացալ, իրեք ընկեր միասին նլա իրեքան մահացալ են, տասնքանի օքե վիրավոր։ Կամանդիրը ասալա, ում կանչինք, ում չկանչեք, ասա մխթարը թողգա, յուրան վախ, աղ չի եղել, ամեն տեղ քեցալա։ Մինակ ստրանավը դեսի բեն չի, երեխոցը լհա, ենքան վեր հպարտանը մն ասում են, հերոս պապա ունինք, երեխոցը ասում ես ինչ սոզում, ամա պապայիմ ուզում, իշ բեն իրան քոզան չուն։ Հետ Ղարաբաղ ենք հողակավորել, հետո դին հանալ ենք բերալ, այսի Ղարաբաղը Բրատսկինա, այսի Բրատսկումնա, այսի Ղարաբաղ այլ է, իսկ այսի Երաբլուրնա։ Երաբլուրը մեկ վերել։ Հա, բերել ենք մի ամսի մեկին, հոկտեմբերի մեկին Երաբլուրը մեկ։ Ճամա տուն լեցինում, ասում նարեք խես լեցինում, ամա այս ծխը մաքրում են խոխեքի եղտոցունում են, չէ վերստա հերոսիք հարատերը, մերը չէ, մոգ ճանանչում չէ, բայց երեխան իրան մեջ է զգացմուն քոն է, մեր չի կարլի խաչքարը եղտոցունում են, ինքի մաքրում Վեր մինը մահացալա, մինիս իրանք պաշտանք, իրոքից տղես ես հողն էլ վեր կոխը ստամ, այդ հերոսներին արյամբա, վենըք ստաղ կենը մակ, կենչ մտիշերը։ Ես տղաստ երեքից վեց ամես իրանք Վարձով դե ոչ մի ձևի փող չենք ստանում, վարձով, դաժե 100 000 մեն էլ չի հելանը ստալ, դե այսիս պիտի գնա միգրացիոն կենտրոն, չի գիտեմ, դե մոտս գումար չկա, միջև Երևան դժվարա, տաքսին 10,000 դրամատան, միջև Երաբլուր կինամըք 8,000-10,000 ավերցնում, դե հա ինքնը տաքսի վարորդա, բան չունեմ, ասոյում երկու ժամանում ամես հետ, բայց ամեն գնալուս 20,000, դե մեկ ես հիմա այս պայմաններավ կինամ հսնեմ, ասիմ 100,000-ին հետևից հսնեմ, ասամ հիպ կլնի, կլնի, ասալ մի քիչ ուշացումով, բայց կլնի։ Դե ստեղ սպոնսորը օգնում է, ուտելիքները կա, տաք ճաշը տալիս էին, միջև հիմա այս արդեն մի 4 օրա չեն տալիս, խոհանոցումը դե տիրած է, գազը, մենք մեզ համար երկու ընտանիք ենք մնացա, քիչ ենք լե։ Ենա մի հատ գիտքի մոտ ունեմ, մի հատ գիտքի մոտ կանց։